Ողջույն բոլորին։ Այսօր քայլ առ քայլ կներկայացնեմ, թե ինչպես միացնել ձայնային ճանաչիչը Android օպերացիոն համակարգով սարքերի համար, օրինակ, օրնակ Samsung-ի համար։ Նախ եւ առաջ պետք է մուտք գործել settings։ Որից հետո accessibility։ Այստեղ դուք գտնեք pack-ը որից հետո պետք է օֆ կոճակը պետք է անել on։ Կբացի մի պատուհան, որից հետո անրաժեշտ է սեղմել ok կոճակը։ Մյուս պատուհանում կա cancel setting եւ enable կոճակները։ Մտնում ենք setting-ների մեջ եւ կարգավորում ենք ձայնի արագությունը եւ ձայնը աչ կողմում գտնենք setting-ներ, որի միջոցով կարող ենք ընտրել լեզուն։ Ես ընտրում եմ անգլերեն լեզուն, քանի որ իմ հեռախոսի հիմնական օգտագործման լեզունը անգլերենն է։ Իսկ եթե դեզ մոտ ռուսերենն է, կարող եք ընտրել ռուսերեն, քանի որ այն պետք է համապատասխանի Թոփբեք լեզվին։ Սեղմելով enable կոճակը կբացի մի դաշտ, որտեղ սովորեցնում է թե ինչպես կարելի է օգտագործել Թոփբեքը։ Որոնցից մի քանիսը այժմ կներկայացնեմ օրինակ։ Ակտիվացնելուց հետո ցայնային ծրագիրը մեկ հըպումը նշում է էկրանի վրայի դաշտը։ Իսկ եթե ուզում ենք գործողություն կատարել եւ մուտք գործել անراجեշտ է կատարել երկու հըպում։ Որպիսի անենք scroll, այսինքն վերև կամ ներքև իջեցնել էկրանը, անراجեշտ է երկու մատով հպվել էկրանի վերև բացասնել եւ համապատասխան իջեցնել ներքև նույն դրամատբանությամբ եթե ուզում ենք ինչ-որ մի բաժին մտնել նշում ենք այն մեկ հպումով եւ երկու հպումով մուտք ենք գործում